Իմ ընկալմամբ ընդդիմության համար այս պահին շատ ավելի կարևոր է, որպեսզի նրանք մշակեն փողոցային գործողությունների ծրագիր, իրականացնեն այդ ծրագիրը, հնարավորինս համատեղ դա կարող է լինի համաձայնեցված կամ միասնական ճակատով կամ թեկուզ ոչ միասնական ճակատով, բայց համաձայնեցված, դա շատ ավելի կարևոր է, քան այն թե ով է ցուցակի էս ինչ համարում, ով է ցուցակի այն ինչ համարում, այն հարցերը, որոնք որ շատ ավելի նեղ նշանակություն ունեն։ Իմ կարծիքով փողոցային պայքարը շատ ավելի կարևոր բաղադրիչ է օրակարգի, որպեսզի նախընտրական շրջանին այս նախորդող օրերը եւ նաեւ հետագան ժողովրդական կամքը արտահայտելու տրամաբանության մեջ լինեն, որովհետեւ ակնհայտ է, որ հականիկոլական այսպես տրամադրություններ ունեցող մարդիկ մեր երկրում շատ ավելի շատ են, բայց իրենք փորձում են իրենց քարոզչամիջոցներով անընդհատ տպավորություն ստեղծել, որ չէ, հակառակն է գերակա։ Մարդիկ պետք է տեսնեն, որ իրանցից շատ կա, իրանց պես մտածողներ շատ կա։ Սա էլ է շատ կարևոր գործոն փողոցային պայքարի մասին խոսելիս։